Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը պաշտոնական այցով Լեհաստանում է, որտեղ հանդիպել է Վարշավայի Կազիմիր Պուլասկի անվտանգության գիտահետազոտական կենտրոն հիմնադրամի փորձագետների հետ, նաև Լեհաստանի Սեյմի Մարշալեկ Էլժբիետա Վիտեկի և նախագահ Անջեյ Դուդայի հետ։ Բոլոր հանդիպումների ընթացքում կարևորվել են Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայումը և Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառման անհրաժեշտությունը։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ընդունել է Հայաստանի Հանրապետությունում իր դիվանագիտական առաքելությունն ավարտող Իրանի դեսպան Աբաս Բադախշան Զոհուրիին։ Զրուցակիցները անդրադարձել են Հարավային Կովկասում խաղաղության հաստատման երկու երկրների տեսլականին և այդ ուղղությամբ իրականացվող ջանքերին։ Առաջաշրջանը ցնցվում է, այսօր Հայաստան-Վրաստան սահմանին 2.8 տասնորդական մագնիտուտով երկրաշարժ է գրանցվել, իսկ կեսգիշերին ստորգետնյա ցնցումներ են գրանցվել Ադրբեջանը։ Ուկրաինայի Սումի քաղաքի վրա ռուսական կողմի անօթաչու թռչող սարքերի հարձակման զոհերի թիվը հասել է 3-ի, եւս 21 մարդ տարբեր աստիճանի ծանրության վնասվածքներ է ստացել։ Ուկրաինայի Խերսոն քաղաքի հրետակոծության հետևանքով էլ 2 մարդ է մահացել։ Վերջին զարգացումները ռուս-ուկրաինական հակամարտության գոտում։ Մայրաքաղաքի հենց սրտում կա մի վայր, որտեղ զբաղվում են հայկական հին արհեստով, թաղիքագործությամբ, որտեղ տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետության ժողովրդական վարպետ թաղիքագործ Լալա Մնայանը զբաղվում է ժողովրդական այս արհեստի պահպանմամբ։ 2024 թվականին Հոբելյանական կառավարական միջոցառումների շրջանակներում Հայաստանը կնշի ժողովրդական արտիստ, կինոռեժիսոր Սերգեյ Փարաջանովի 100-ամյակը, նաև կկայանա նռան գույնը պարային միջոցառում ներկայացումը։